կարիմաց հայրենասեր կես վերջնականը մեր նպատակներ մեր քաղաքացիների համար ստեղծել արժանի դրան էր ուղված մեր ջանքերը եւ բացի այդ մենք հանդես ենք գալիս մի ծրագրով որը մեր կարծիքով Հայաստանի արժեք կանգնած գլխավոր խնդիրների երեք խնդիրների դա անվտանգությունն է Արցախի քաղաքացիական եւ ինտերսոցիալ զարգացումը Դալիս է մի արմատական լուծում, որը որ դեռևս չի եղել։ Մենք փողում ենք, որպեսզի Հայաստանը փոխի իր աշխարհակաղակական դերակատարման անվտանգության համակարգում եւ հանդես ենք գալիս Ֆրանսիայի հետ ռազմաքաղաքական պայմանագիր ընդունելու։ Մենք գտնում ենք, որ Հայաստանը պետք է ճանաչի Արցախի Հանրապետությունը եւ ջանքեր գործադրի, որպեսզի միջազգային ճանաչումը Արցախի Հանրապետության ամրագրի հայերի իրավունքը Արցախում։ Մենք համարում ենք, որ Հայաստանի ինտերեսությունը այլևս չպետք է կապվի ունենա օլիգարխներից, այլ արտասահմանյան ներդրումները պետք է միապես փոխեն իրավիճակը մեր երկրի տնտեսական համակարգում։ Պարոն Ղոկասյան, հաջողության չհասնելու դեպքում կրկին լինելու են հացադուլային պայքար, թե ինչպես եք տեսնում հետընտրական process-ը։ Ասենք հաջողության հասնելու դեպքում, հա՞։ Դե հասնելու դեպքում դժվար հացադուլ հայտարարեք փողը։ Ես հասկանում եմ ձեր հեգնանքը, բայց ես հիշեցնեմ բոլորին, որ 13 թվականին գրեթե բոլորը պարկած էին Սերժիկի տակ, եւ միայն ես դուրս եկա այդ ռեժիմի հետ։ Եվ այդ հացադուլը դրան էր ուղված, եթե հիշում եք, որովհետեւ դրա պահանջն էր դատարեցնել երկրում Շինցու ընտրությունը, որի հետ գրեթե բոլորը արդեն համակերպվել էին, եթե հիշում եք։ Ես կարող եմ ասել, 13 թվականին նախագահական ընտրություններում հիմ դրվեց բոլոր այն գործընթացների, որոնք որ բերեցին 18 թվականին առաջ։